տեսեք, առաջինը նախագահի ելույթում հստակ անհանդուրժողականության մոտեցում կար կոռուպցիոն երևույթների նկատմամբ, եւ սա քաղաքական կամքի դրսևորման կարևոր երևույթ է։ Եվ ըստ այդմ, եթե նկատել եք, նախագահի ելույթից բխող կառավարության ծրագրում համապատասխան միջոցառումներ են նախանշվել, թե կանխարգելիչ, թե քրեական պատասխանատվության անխուսափելիության հետ կապված։ Եթե խոսքը վերաբերվում է քրեական գործեր հարուցելուն, կարծում եմ բոլորդ գիտեք, որ դա արդարադատության նախարարության իրավասություններից դուրս է։ Մենք այս ոլորտում քաղաքականություն ենք մշակում։ Եթե խոսքը վերաբերվում է դեպքերին, տեսեք, խոսքը չպետք է գնա աղմկահարույց կամ ոչ աղմկահարույց դեպքերի մասին։ Խոսքը պետք է գնա, որ կոռուպցիոն հանցագործության մեջ մեղադրվող անձը անխուսափելիորեն ենթարկվի քրեական պատասխանատվության։ Ցավոք սրտի, ցավով եմ նշում, որովհետև դատական իշխանությունը դա իրավաբանության մեջ ամենաբարձր, ասենց ասեմ, եւ դատավորը ամենաբարձր որակավորմամբ իրավաբանն է, ցավոք սրտի մենք ունենք դեպքեր, որոնք որ գլխավոր դատախազը թերևս մի քանի օր ընթացքում ներկայացրեց ազգային ժողովում, որ քրեական գործեր են հարուցվել եւ դատավորների, եւ դատախազների, եւ տարբեր աստիճանի պետական ծառայողների նկատմամբ։ Եթե խոսքը թիրախ աղմկահարույց դեպքերն են, մենք ունենք այդ նմանատիպ դեպքեր, բայց հավատացեք, խնդիրը դա չէ։ Խնդիրը կայանում է ներանում, եւ մենք հետեւություն ենք արել նախագահի ելույթից, որ պետք է անխուսափելիորեն պատասխանատվություն գործի քրեական պատասխանատվություն կոռուպցիոն բոլոր դեպքերի համար։ Ծրագրում ինչ ենք ներառել այս առումով։ Առաջինը, հստակ տարանջատել կոռուպցիոն բնույթի հանցագործությունները օրենսդրական մակարդակով։ Ներկայումս դա գլխավոր դատախազի հրամանով հաստատված ցանկ է։ Նախատեսել քրեական գործերի քննության արդյունավետության երաշխիքներ։ Ընդհուպ միջև ծրագրով նախատեսված է դիտարկել մեկ միասնական հակակոռուպցիոն մարմնի շրջանակներում դիտարկել գործերի քննությունը։ Մասնավորապես մենք քաղաքասարակության հետ քննարկում ենք, որ հատուկ քնչականի հենքի վրա ստեղծենք մի մարմին, որ կոռուպցիոն հանցագործությունները միայն այդ մարմինը կքննի։ Այդ մասով դեռևս վերջնական որոշում չկա, բայց ծրագրում հատուկ թիրախավորել ենք։ Բացի դրանից, բոլոր բաժիններում նախատեսվել են մեծածավալ նաև կանխարգելիչ աշխատանք։ Մենք չենք թիրախավորում միայն պատասխանատվությունը։ Պատասխանատվությունը, հավատացեք, շատ արդյունավետ միջոց է, եւ շատ երկրների փորձ վկայում է, որ անշեղ պատասխանատվությունը պարտադիր քրեական կոռուպցիոն բնույթի քրեական հանցագործությունների դեպքում բերում է էական նվազմանը կոռուպցիայի, բայց նաև կանխարգելիչ բլոկը բաց չենք թողել։ Նախագահի ելույթի բոլոր բարձրացած խնդիրները իր տեղն են գտել կառավարության ծրագրում, արդարադատության նախարարության թե ընդհանուր դրույթներում կոռուպցիայի դեմ պայքարում։